In the aftermath of the 44-day war, over 100,000 Armenians from Artsakh found themselves without a place to call home. The urgency of the situation prompted COAF to perform outside its traditional scope of responsibility and channel its resources to safeguard adequate living standards for displaced families from Artsakh. With this in mind, COAF's Moving Mountains fundraising event was held in December 2020. The generosity of supporters allowed COAF to invest $700,000 in establishing housing for people displaced from Artsakh. To bring this project to fruition, COAF purchased and renovated existing houses while also building modular homes. The construction work made it possible to offer temporary employment to over 40 locals. After 5 months of incomparable determination, COAF declares this mission accomplished by providing 13 houses with a respective living space of about 750 feet to 13 families. COAF has delivered on the promise of providing homes to those who have lost theirs. To relieve the new tenants of the unnecessary burden of additional expenses, all houses are fully equipped with household amenities and appliances such as running water, electricity, a heating system, internet, parking, and more. 21 տարի ապրել եմ Արցախում, Մարտունու շրջան գյուղ Վազգենաշենում, ընտանիքս էլ բաղկացած է 8 անձից, ամուսինս է ես, 6 երեխաներս, պատերազմից հետո ես այնտեղ թողեցի 2 տուն և տեղափոխվեցի Դսեղ, տեղափոխվելուց թողել եմ տղայիս այնտեղ և տեղափոխվելուց տեղ, հոկտեմբերի 8-ից բնակվում եմ Դսեղում. Ապրել եմ այս խրճիթում, որ 4 ամիս 5 ամիս առանց լույսի երեխաները մեծացրեց տան մեջ, ջուրը կրշից անձրև, որ հոսքը գալիս է, լրիվ այդ ջուրը լցվում է տուն, կցանկանայի, որ ունենայի գոյնե իմ տանս նման տուն, որ երեխեքը գոյնե ապահոված էլ իրանց զգան, տուն ունենան, ապահով լինեն. Երեխաները հաճախում են Smart կենտրոն և իրանք շատ գոհ են այդ Smart-ից շատ։ 22 տարի ապրել ենք Բերձորում, դեկտեմբեր 2-ին դուրս ենք եկել, եկել ենք ուղիղ Լոռու մարզ գյուղ Լեռնապատ։ Առայժմ պետական այդ աջակցություններով ընթացքում են կաթա, պան իրա ծախում ենք, ապրեմ։ 2 հատ կով ունեմ, 2 հատ հորդ ունեմ, 70 հատ հավ ունեմ, նրեղ այդ պետական աջակցություններով հետ եմ գցել։ Հույսը մերնում է վերջում, բայց հլա չի մերել։ Հույսով սպասում ենք, որ կարող է դզվի, եկենամ։ Դե այստեղ չկան են պայմանները, ինչ որ կար մեր Բերձորում, որտեղ որ մենք բնակվում էինք, դեղ կար և ջուր, և բաղնիկ, որ կարային ասենք մեր Եգենյան մաքուր պահեին, բայց այստեղ ոչ ջուր կա, ոչ էլ նորմալ բաղնիկ կա, որ կարողանանք օգտվենք, ստիպված ջուրը տակացնում ենք ասենք վառարանով, որ երեխաները դասի են գնում, որ կարողանանք մաքուր ձևով ուղարկենք դպրոց։ Դե ունեմ 4 անչափած երեխաներ, ճոխություն, դեսի մի չէ, դա իմ համար դա էական չի իմ համար։ Կարևորը, որ ասենք ունենամ ջուրը ամեն հարմարություններով, բնակարանը լինի ամեն հարմարությունը, որ ոչ մի բանի խնդիր չառաջանա։ Առաջին ծրագիրը իրականում հումանիտար օգնությունն էր։ Պատերազմը, երբ որ ավարտվեց, դրամաբանական քայլը դա արդեն իրենց տնով ապահովելն էր, և երրորդ ծրագիրը, որ իրականացնում ենք, դա պատերազմի մասնակիցների համար աշխատանք գտնել և ընդհանրապես նախքան աշխատանքը իրենց տրեյնինգներով ապահովելը։ 2 ընտանիք այսօր արդեն տեղափոխվեցին, Մարկարյանները Դեբետում, իսկ Չիրկինյանները Դսեղում։ Մեր աջակցության վերաբերյալ որոշումը կայացվեց այնպիսի իրավիճակում, երբ գիտեինք, որ այս ընտանիքները արդեն որոշում են կայացրել Հայաստանից հեռանալու։ Որոշեցինք մեր արդեն շահառու համայնքներում փորձել ընտանիքներին ապահովել արժանապատիվ կացարաններով։ Ասում եմ կացարան, բայց իրականում սրանք հիմնական տներ են, իրենց բոլոր հարմարություններով, ջերություն, էներգիա, ջուր, այնել այնպիսի պայմաններում, երբ մեր համայնքներից շատերում չկան այդ ենթակառուցվածքները։ Որոշեցինք ունենալ տների կառուցման մի քանի տարբերակներ, օգտագործեցինք գոյություն ունեցող Հայաստանում տեխնոլոգիաներ, փայտյա պատի կառուցվածքով, Պիրո ուրիտան պատի կառուցվածքով, որը հավասարազոր է մոնոլիթ երկաթբետոնյա շենքերին,
Եվ բնականաբար բոլորիս է հայտնի, գաղտնիք չէ, որ համայնքներում կան լքված տներ, որոնց տերերը կամ չեն ապրում համայնքում, Հայաստանի այլ վայրում են ապրում, կամ Հայաստանում չեն։ Այսպիսով հնարավորություն ունեցանք ձեռք բերել երկու այսպես գյուղական տուն և կառուցել ևս 11 մոդուլային տներ։ Տունը շատ լավն է, մենք սպասում ենք ոչ այս կարգի, բառեր չեմ գտնում ասելու, շատ հիանալի, թե տեսարանը, թե տունը, թե կահավորանքը, շատ լավ է, լավ կլինի, մեր ընտանիքը գիտեմ որ կապի։ Անսպասելի էր բոլորինց համար, անակնկալի է կա ես, քանի որ եթե Արցախում թողում մեզ երկու տուն և գալիս ստեղ նորակառույցը տեսնում, շատ հիանալի էր։ Այս տանը ամեն ինչը որպես տանտիկին, ամեն ինչը հարմար է և ամեն ինչը կա, ես շատ գոհ եմ։ Իմ զինվոր որդին սպասում է, որ անակնկալի է եկել, որ պտի ինքը վերադառնա թազա տուն։